դուք տարբեր առիթներով խոսել եք դեմարկացիայի եւ դելիմիտացիայի գործընթացի կարևորության մասին Ադրբեջանի հետ եւ այդ հարցի կարևորությունը արձանագրված է նաեւ Հայաստանի Հանրապետության կառավարության ծրագրում սակայն այդ գործընթացը տեղի չի շարժվում եւ ինչ խոչընդոտներ կան այստեղ Թերևս կհիշեք որ ես դեռևս 2021 թվականի մայիսին կառավարության նիստում հայտարարել եմ որ պատրաստ եմ ստորագրել այդ պահին սեղանին դրված առաջարկությունը դեմարկացիայի եւ դելիմիտացիայի գործընթաց սկսելու վերաբերյալ եւ այո նաեւ նախընտրական շրջանում եւ նաեւ դրանից առաջ եւ դրանից հետո հայտարարել եմ որ չափազանց կարեւոր եմ համարում դեմարկացիայի եւ դելիմիտացիայի գործընթացի մեկնարկը եւ ավարտին հասցնելը եւ ըստ էության այդ մայիսից հետո մայիսին եւ դրանից հետո Ռուսաստանի Դաշնությունը երկու անգամ երեք անգամ այսինքն ներառյալ այսպես ասած ճակերտավոր բացահայտված փաստաթուղթը երեք անգամ հանդես է եկել առաջարկով եւ ըստ էության բոլոր երեք անգամները մենք համաձայնություն ենք տվել այդ գործընթացով գնալ առաջ, շարժվել առաջ եւ իմ տպավորությամբ գործընթացը տեղից չի շարժվել Ադրբեջանի կողմից պրոցեսի ձգձգման կամ կոնկրետ պատասխան չտալու առիթով։ Նախկինում ես երեք էլ անվտանգության խորհրդում ունեցած իմ ելույթում հայտարարեցի, որ կարծում եմ, որ սահմանային իրադրության խաղաղ հանգուցալուծումը չափազանց կարևոր է եւ նախկինում մեր առած առաջարկությունները ուժի մեջ են, այդ թվում դեմարկացիայի եւ դելիմիտացիայի, ավելի սկզբի դելիմիտացիայի եւ հետո դեմարկացիայի գործընթաց սկսելու վերաբերյալ։ Ինչ իրավիճակ է մեր սահմաններում։ 41 քառակուսի կիլոմետր տարածքի վերաբերյալ։ Նախ ուզում եմ ասել, որ այդ թիվը չի ձևավորվել երեկվա կամ նախորդ օրվա գործողությունների արդյունքում կամ հետևանքով։ Երեկվա գործողությունների հետևանքով այս բալանսը որևէ ձևով չի փոխվել։ Այսինքն մի շաբաթ առաջ էլ էր այդ 41 քառակուսի կիլոմետրը մայիսի 12-ից հետո ընկած ժամանակահատվածում եւ երեկվա գործողությամբ էլ է այդ նույնը։ Բայց ուզում եմ նաեւ ընդգծել, որ այնպես չի, որ այդ 41 քառակուսի կիլոմետրը ամբողջությամբ եւ լիարժեք վերահսկվում է Ադրբեջանի զինված ուժերի կողմից։ Նախկինում առիթ եմ ունեցել ասելու, որ մայիսի 12-ից հետո տեղի ունեցած գործընթացի հետևանքով ըստ էության տարբեր հատվածներում Ադրբեջանի զինված ուժերի եւ մեր զինված ուժերի դիրքերը այսպես շախմատաձև դասավորված են երբեմն մխրճված մեկը մյուսի մեջ անտրամաբանական ձևերով